Ինքնասպանության փորձ անող տղամարդու և միայնակ տանտիրուհու մասին տրագիկոմեդիա է Գեղարքունիքի մարզի Լևոն Քալանթարի անվան պետական դրամատիկական թատրոնի բեմում։ Հայկ Հակոբյանի «Չմոտենաք ինձ, տիկին» պիեսի բեմադրությունը ռեժիսոր Արմեն Դալլաքյանի առաջին աշխատանքն է Գավառի թատերախմբի հետ, նաև առաջին քայլերն անող երիտասարդ դերասանների ներգրավմամբ։ Ի սկզբանե գործում, երբ որ գործը ուսումնասիրեցի, հիմնականում հերոսները երկուսն են, քանի որ մեր թատրոնը բավականին մեծ թատրոն է և ունենք բավականին դերասաններ, փորձեցի մի քիչ շեղվել պիեսից և ավելացնել կերպարներ, որտեղ ներգրավեցի թատրոնի հիմնական կազմին։ Հարևանուհու կերպարն ա ինձ վստահել ռեժիսորը։ Ի սկզբանե փոքրիկ, շատ փոքրիկ դեր էր, բայց հետո մենք տեսանք, որ հետաքրքիր ա դառնում ու սկսեցինք զարգացնել, ավելացնել։ Թատրոնում իմ առաջին մեծ պրեմիերան է, և վստահ եմ, որ այս ներկայացումը սիրվելու է հանդիսատեսի կողմից, քանի որ բեմում են իրենց գործի գիտակ ու վարպետ դերասաններ, և ուրախ եմ, որ ունեմ որպես այս արվեստում առաջին քայլերն անող դերասան աշխատելու հենց այս արտիստների հետ, սովորելու շատ բան ունենք։ Պիեսի հերոսը տարբեր կանանց հետ ունեցած վտանգավոր և միաժամանակ զավեշտալի իրավիճակներից հոգնած որոշում է ինքնասպանություն գործել, սակայն այդ նպատակով միայնակ կնոջ տուն ներխուժելը դառնում է նախորդ պատմությունների շարունակությունը։ Տիկին, ինչու չէիք զգուշացնում, որ դուք ապրում եք առաջին հարկում։ Կերպարը կամաց-կամաց դեռ բացվելու տեղ ունի, որովհետև աշխատանքի ընթացքում է ինքը կամաց-կամաց նոր գույներ բերում, հետաքրքիր դառնում։ Հիմա իհարկե կերպարը որոշ չափով արդեն ստացված է, փորձում ենք հանդիսատեսի դատին արժանացնել և նաև կհասկանանք արդեն հանդիսատեսի կապը դերասանի հետ և կսկսենք արդեն ավելի հետաքրքիր ու գեղեցիկ գույներ բերել։ Առաջնախաղը հանդիսատեսն ընդունում է ոգևորությամբ։ Կատակերգական այս ներկայացումն աշխատանքային օրվա ավարտին լիցքաթափվելու և բարձր տրամադրությամբ տուն վերադառնալու հնարավորություն է։ Շատ հետաքրքիր էր, թարմ էր, նոր էր, ինչպես ամեն անգամ, այս անգամ ևս հիացած ենք մեր թատրոնի ողջ անձնակազմի կողմից տարված աշխատանքով, անհամբերությամբ սպասում ենք գալիք ներկայացումներին։ Քալանթարցիների «Չմոտենաք ինձ, տիկին» տրագիկոմեդիան ապրիլի 20-ին կներկայացվի նաև վանաձորցի թատերասերներին Հովհաննես Աբելյանի անվան պետական դրամատիկական թատրոնում։ Անահիտ Կարյան, Սարգիս Ալավերդյան, լուրերի համար։